կյանքում։ Դուք կիրակի պատարագ եք հրավիրել, ձեր աջակիցներ, ունեք աջակիցներ, ովքեր կողմ են։ Իմ աջակիցները կարծում եմ, չէ՞։ Թե չէ։ Ես հայ առաքելական եկեղեցու աջակից եմ։ Ուրեմն իմ աջակիցն եք։ Կան ձեր ներողություն էլի վերջացնեմ հարցս։ Ձեր աջակիցներ կան, ովքեր ցանկանում են, որ դուք այդ պատարագը իրականացնեք, եւ կան մարդիկ, ովքեր դեմ են, որ դուք իրականացնեք, հաշվի առնելով, որ կարգալույծի կարգավիճակ ունեք, որքան էլ որ դուք ներողություն էլի, որքան էլ որ դուք չեք ընդունում կարգալույծի կարգավիճակը, չեք անհանգստանում, որ վանքում կարող են իրադարձություններ տեղի ունենալ, բախում, հա, ու չգիտեմ, այլ կերպ ընթանա։ Ճիշտն ասած չեմ անհանգստանում, չեմ անհանգստանում, մարդկանց կարծիքները կարող են տարբեր լինել, ինչպես նրանց քթերը, որովհետև ինչքան մարդ, այնքան կարծիք, բայց եթե այն հասարակությունը, որը պաշտպանում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, այդ հասարակությունը եւ ժողովուրդը չի կարող առաջինը լինել հայհոյող, սա ուզում եմ արձանագրել, որովհետև այս ամբողջ ընթացքում եկեղեցապաշտպանները մեկը մյուսին հերթ չտալով հայհոյում էին առանց ամբողջական տեղեկություններ ունենալու, եւ ես ուղղակի հասկացա, որ այն մարդիկ, ովքեր որ այս ընթացքում ինձ հայհոյել են, ուղղակի եկեղեցու հետ կապ չունեն, եւ այս մարդիկ հայհոյողները չեն կարող եկեղեցի փրկել, ուղղակի չեն կարող, եւ մենք պետքա կեղծիքին ու ստին վերջ դնենք, եւ եկեղեցին պետքա մաքրվի այս իմաստով։ Եկեղեցին իհարկե մեղավորների տեղն է, բայց այն մեղավորների, ովքեր որ ուզում են մաքրվել, իսկ այն մարդիկ, ովքեր ցանկություն չունեն ապաշխարելու, սրբվելու, մաքրվելու եւ որոշել են, որ իրենք եկեղեցին են, շտապում եմ այդ մարդկանց հիասթափեցնել, որ մենք մեր եկեղեցին կպաշտպանենք։